Շնորհակալություն, հարցը ուղղում եմ տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանին։ Պարոն Սանոսյան, Հայաստան Հանրապետության վարչապետի վերջին այցի ընթացքում, Սյունիք կատարած այցի ընթացքում տեղում քննարկվեց Գորիս օդանավակայանի վերագործարկման հարցը և հանձնարարական տրվեց ուսումնասիրել այդ խնդիրը և նաև զեկուցել վերագործարկման հնարավորությունների մասին։ Ուզում եմ իմանալ, ինչ աշխատանքներ են իրականացվել և արդյոք գործարկման հեռանկարները ռեալ են։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, հարցին կպատասխանի տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանը, համեցեք պարոն նախարար։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Խաչատրյան, այդ ուղղությամբ այո հանձնարարականը ստացել ենք և որոշակի աշխատանքներ արդեն իրականացրել ենք, նախ մեզ մոտ, հետո քաղավիացիայի կոմիտեում, ինչպես նաև աշխատանքային խումբ է գործուղվել Սյունիք և տեղում ծանոթացել են արկավիճակին և նախանշել անելիքները։ Անելիքները կարող ենք երկու մասի բաժանել՝ բուն թռիչքուղին և կից ենթակառուցվածքները, շենքշինությունները, որոնք պետք է սպասարկեն քաղաքացիներին։ Եվ աշխատանքները բաժանել ենք նորից երկու մասի, առաջին հերթին նախ թռիչքուղին կարգի բերել, համապատասխանեցնել որոշակի ստանդարտների, որպեսզի կարողանա ծառայել թռիչքների համար, ինչպես նաև կարծում եմ տեղյակեք, որ Կապանի օդանավակայանը ռեզերվային այլ հարևան կամ հարակից օդանավակայան չունի և մենք լինում է դեպքեր, արդեն 4 նման դեպք ունենք, երբ որ Կապանի չվերթները կամ չեղարկում են, կամ դեպք ենք ունեցել, երբ որ Սյունիքից վերադառնում է Երևան, որտեղ այլ տեղ չունի, եթե անբարենպաստ եղանակային պայմաններ։ Այսինքն Գորիսի օդանավակայանը նախ կարող է այդ նպատակին ծառայել և Կապանում եղանակային պայմանների դեպքում որպես ռեզերվային օդանավակայան օգտագործվել, բայց վարչապետի հանձնարարականը ավելի լայն է, փորձել ոչ միայն ռեզերվային օդանավակայան ունենալ, այլ բերել տեսքի և ծածկույթը, ասֆալտի ծածկույթը և շենքշինությունները ու որպես օդանավակայան շահագործել հիմա այդ ուղղությամբ որոշակի տեխնիկական փաստաթղթերի ֆինանսական գնահատականի մշակման փուլում ենք, մոտ օրերս նորից աշխատանքային խումբ է գործուղվելու, այսինքն ակտիվ աշխատանքային փուլի մեջ։ Արձագանք։ Շնորհակալություն, պարոն Սանոսյան, իսկ ինչպիսին են ներկայումս թռիչքները Կապան-Երևան երթուղում, ինչ ինտենսիվությամբ են և ինչպես են դրանք ընթանում, ինչ խնդիրներ են առաջացել, բացառությամբ այն խնդիրների անվտանգային, որոնք մենք գիտենք, այլ ինչ-որ տեխնիկական խնդիրներ կան թե ոչ և Կապան-Երևան թռիչքները նախատեսում են դարձնել ավելի ինտենսիվ թե ոչ։ Մենք որոշ չվերթներ իրականացրեցինք տեխնիկական և արձանագրեցինք որոշակի մասնագիտական խնդիրներ կամ անելիքներ, որոնք իրականացնելուց հետո արդեն հիմա կանոնավոր չվերթներ ունենք, դրանք երկու շաբթի և ուրբաթ օրերն են, երկու շաբթի գնում վերադառնում է և ուրբաթ օրն է գնում վերադառնում, հիմա ժամերն ենք փոխել, բայց օրերը նույն է, մենք արդեն 4 անգամ եղանակային պայմաններով պայմանավորված խնդիրներ ենք ունեցել, ընթացքում դեռ նոր սարքավորումների, հատկապես նավիգացիոն ոլորտում նոր սարքավորումների տեղադրման կարիք ունենք, որոնք գնման գործընթացում են, ինչը ավելի կհեշտացնի սպասարկումը, բայց այս պահին հիմնականում պատրաստ է, նորմալ է, միակ խնդիրը, որ առաջանում է, դա եղանակային պայմաններն են, բայց նման խնդիր եղել է նույն սովետական միության տարիներին, երբ որ բավական ծանրաբեռնված աշխատել է, բայց եղանակային պայմանների պարագայում նորից նման հարցեր եղել է։ Հիմա նորմալ գրաֆիկով երկու շաբթի սպասում ենք չվերթին նորից։